Եվրոպական միությունը շատ ակտիվ է ընտրությունների դիտարկելու հարցում։ Մենք 120 դիտորդական առաքելություն ենք իրականացրել ամբողջ աշխարհում։ Եվրամիությունը 7 միլիոն եվրո է հատկացրել Հայաստանում լավ ընտրություններ անցկացնելու, տեխնիկական սարքավորումներ ձեռք բերելու համար։ Մեր մասնակցությունը այս ընտրություններին աննախադեպ է։ Ինչու ենք դա ասնում։ Որովհետև կարծում ենք, կա քաղաքական կամ շահագրգիռ կողմերի վստահությունը ավելի լավ ընտրություններ կազմակերպելու համար։ Կարծում ենք, այս ընտրությունները ավելի լավը կլինեն, քան նախկինում էր։ Նոր օրենսգիր տեխնիկական սարքավորումներ բավական դժվար կլինի, որովհետև այլ երկրներում այսքան սերմ ժամկետում նման բան չի արվել։ Մինչև հիմա ամեն բան բավականին լավ է ընթանում։ Եթե վերլուծենք նախկին հաշվետվությունները, կարող ենք առանձնացնել մի խնդիր, որոնք կարող են ազդել ընտրությունների քաղաքական գնահատականի վրա։ Առաջինը վարչական ռեսուրսների օգտագործումն է։ Ուրախ ենք, որ վարչապետը նշեց, որ վարչական ռեսուրսի օգտագործման փորձերը արջի ծառայություն են։ Երևույթը տարածված է ամբողջ աշխարհում, բայց կարևոր է այդ պետակողությունից խուսափել եւ այն կանխել։ Հաջորդ ընտրական կոռուպցիայի խնդիրն է, ամենադժվար խնդիրը դա է, քանի որ անհրաժեշտ են ապացույցներ։ Հայաստանում ԶԼՄ-ները շատ ազատ են, ինչը լավ է, սակայն երբեմն լինում են ճնշումներ ԶԼՄ-ների վրա։ Նույնիսկ եթե ամեն ինչ կատարյալ լինի, ընտրությունների ժամանակ լինում են բողոքներ։ Կարևոր է, որ կենտրոնական դրական հանձնաժողովը բաց լինի բողոքների համար եւ արագ արձագանքի։ Մեկ այլ գործոն, որը ստվերեգություն ընտրությունների վրա, ընտրատեղամասերի շրջակայքում մարդկանց ճնշումների փորձերն են։ Դա նույնպես ազդում է ընտրությունների որակի վրա։ Եվրամիությունը շատ հետաքրքրված է ընտրությունների արդյունքներով։ Եթե ընտրությունները լավ անցկացվեն, կարող ենք ակնկալել ժողովրդավարական զարգացման նոր էջ։ Առաջին անգամ Հանրապետությունում նախատեսվելու է մոտ 4000 սարքավորումների կիրառում, որոնցով իրականացվելու է ընտրողների գրանցման գործընթացը։ Տեղամասային կենտրոններում նախատեսված է օնլայն հեռարձակման իրականացում եւ բացի դրանից ընտրողների ցուցակների հրապարակում եւ այլն։ Ըստ էության նշված գործառույթներից յուրաքանչյուրի իրականացումը բնականոն պահանջում է բավականին մեծ աշխատանքների իրականացում։ Ըստ էության, ինչ վերաբերում է գրանցման սարքավորումների հետ կապված աշխատանքներին, այստեղ խնդիրը ոչ միայն սարքավորումների ձեռքբերում ու ծրագրային ապահովման իրականացումն է, այլև համապատասխան մասնագետների ընտրությունը, դրանց բետրապատրաստումը, որովհետև այդ սարքավորումները տեղամասային կենտրոններում պետք է սպասարկվեն շուրջ 4000 մասնագետների կողմից։ Մասնագետների ընտրության փուլը ըստ էության ավարտված է։ Նման մասշտաբային պրոյեկտ երևի թե առաջին անգամ է իրականացվում, ու նաև հաշվի առնելով կարճ ժամկետը, հաշվի առնելով աշխատանքի ծավալները, ես կարծում եմ, որ իրարմամբ ուժերի ելարում է պահանջելու, որպեսզի լիարժեք ծավալով կյանքի կոչվի աշխատանքը։ Կիրակի օրը մենք ունեցանք լավ առիթ առաջին անգամ ներկայացնելու տեխնիկական սարքավորումները պրակտիկ տիրույթում։ Նպատակը պրակտիկայում վերհանելն էր բոլոր հնարավոր թերությունները, որոնք կարող էին իհայտ գալ տեխնիկական սարքավորումների աշխատանքի ընթացքում։ Եվ այն բոլոր պահանջները, որոնք դրված են օրենսդրությամբ տեխնիկական սարքավորումների, ասես ասեմ, պայմանականորեն առջև, այսինքն որը պետք է նրանք ապահովեն, բոլոր տարբերակներով փորձարկում իրականացվեց, գույքագրվեցին բոլոր խնդիրները։ Եվ այս առումով մենք այդ իհայտ եկած խնդիրները դասակարգել ենք երկու խմբի։ Խնդիրներ, որոնք վերաբերում են աշխատանքների կազմակերպման, այսինքն ինչ հարցերի վրա պետք է մասնագետներն ավելի ուշադրություն դարձնեն, ինչ ձևաչափով պետք է իրականացնեն իրենց աշխատանքի կազմակերպումը, ինչ խնդիրներ կարող են իհայտ գալ նրանց աշխատանքում, սա լավագույն նյութ է լինելու հետագա ուսուցման կազմակերպման աշխատանքում օգտագործելու համար։ Եվ միաժամանակ, ուրեմն իհայտ եկան առանցին ծրագրային խնդիրներ, նոր ծրագրային լուծումներ ամրագրելու անհրաժեշտություն առաջացավ, անգամ տեխնիկական սարքավորման եւ նրանով տպող տեղեկանքների հետ կապված, առանցին դիզայնի հետ կապված հարցադրումներ եղան, եւ հիմա արդեն սկսել են քննարկումները այդ խնդիրների շուրջ, որովհետև կա ժամանակ, եւ այս ժամանակահատվածում հնարավոր է իհայտ եկած բոլոր թերությունների վերաբերյալ գտնել նոր լուծումներ, որպեսի համապետական ընտրություններին նախընթաց արդեն ունենանք լիարժեք այս պայմաններին բավարարող սարքավորումներ։ Որոշվել է թույլատրել 1500 տեղամասերում իրականացնել տեսանկարահանման այդ գործընթացը, օնլայն հեռարձակումը։ Տեղամասային որևէ համարներ նշված չեն, այսինքն դա արդեն զուտ տեխնիկական
խնդիրներով նաև պայմանավորված է լինելու, որտեղ համասային կենտրոններում են տեղադրում, կենտրոնական ընտրական հանձնաժողովի և ընդհանրապես ընտրական հանձնաժողովների տեսանկյունից որևէ նշանակություն չունի, թե որտեղ համասային կենտրոններում դրանք կտեղադրվեն։ Քվեարկությունից հետո գիտենք հաջորդ կարևորագույն գործընթացը դա լինելու է ընտրողների ցուցակների հրապարակումը, որը նորից առաջին անգամ է Հայաստանում կիրառվելու։ Ըստ էության պետք է նկատենք, որ նույն ծրագրերի շրջանակներում արդեն ստացվել են համապատասխան սկաներ սարքերը, համակարգչային տեխնիկան կա, և հիմա ըստ էության ևս սկսվել է նաև այդ գործընթացի փորձարկումը, որովհետև այստեղ ևս մենք ունենք խիստ սահմանափակ ժամանակահատված, բայց բավականին մեծ ծավալի աշխատանք, որպեսզի նշված ժամանակահատվածում իրականացվի լիարժեք սկանավորում և իրականացվի այդ ցուցակների հրապարակում կենտրոնական ընտրական հանձնաժողովի համացանցային կայքում։ Այսօր կարելի է ասել, որ մեր գործող Հայաստանյան ընտրական օրենսգիրքը բացառիկ է դիտորդական առաքելությունների զեկույցներում արտացոլված առաջարկությունների կյանքի կոչման տեսանկյունից, եւ այս առումով օրենսգիրքը մի քանի քայլ առաջ է նախորդ օրենսգրքերից։ Իհարկե այսօրվա քննարկման ընթացքում առաջարկիտ հանրադարձ կտատարվի մի շարք կոնկրետ առաջարկություններին, ինչպես նաև ընդհանուր առմամբ խոսվի դիտորդական առաքելությունների զեկույցներում ներկայացված առաջարկությունների իրացման դինամիկային, սակայն կարելի է միանշանակ ասել, եւ դա կարծում եմ բոլորիս համար պետք է հստակ լինի, որ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսդրության մեջ դիտորդական առաքելությունների առաջարկությունների իրացումը վկայում է հանրության շրջանում ընտրական գործընթացների նկատմամբ վստահության մթնոլորտի ձևավորման եւ գործընթացի բոլոր մասնակիցների հետ փոխզիջումային տարբերակներ գտնելու իշխանությունների անառարկելի կամքի մասին։ Խորհրդանականատվությունների առաջիկա գրանցվելու համար 2 օր է մնացել, բայց որևէ հետկուսակցություն կամ դաշինք հայտ չի ներկայացրել։ Էվան, ինչպես է գնահատում սա արդյունք։ Շատ նորմալ, 2 օրը եւս ժամանակ է։ Ընտրության կարգի հետ կապված բազմաթիվ դժգոհություններ կան այն առումով, որ բավական բարդացված է եւ անվավերների թիվը կարող է մեծ լինել։ Արդյոք դուք այդ մտավախությունը չունեք։ Ես չեմ փորձի կանխատեսումներ անել, այստեղ շատ կարևոր խնդիր է հանդիսանում ընտրական կարգի վերաբերյալ իրազեկման իրականացումը։ Եվ հետեւաբար ոչ թե պետք է բարձրաձայնել այդ խնդիրները, այլ պետք է մտածել իրազեկման ավելի մեծ, ավելի լայն մասշտաբով իրազեկում իրականացնելու մասին, ինչը կարծում եմ միանշանակ կնպաստի նրան, որ ընտրողների մոտ ըստ էության կբարձրանա իրավագիտ ակցիոնը կապված նոր քվեարկարքի հետ, և ինչն էլ հնարավորություն կտա արդեն առավելագույնը խուսափել ընտրողների կողմից չփոթվելուց։ Չի կարծում, որ բարդ է։ Գիտեք, ամեն դեպքում, եթե մենք համադրում ենք գործառույթները, բնական է այդ գործառույթները ավելացել են, որովհետև եթե նախկինում օրինակ միայն ցուցակներում էր ստորագրում ընտրողը, ապա այսօր նա գրանցվելու է նաև տեխնիկական սարքավորումների միջոցով, այսինքն գործառույթները իհարկե շատացել են, բայց բարդության առումով ամենայն դեպս ես չեմ կարծում, որ դա այն աստիճան բարդ է, որը կզրկի ընտրողին լիարժեք ծավալով կատարելու իր քվեարկությունը։ Իսկ ընտրությունների օրը այնուամենայնիվ հնարավոր է փոփոխվի, թե ոչ։ Դա գործառույթ չի հանդիսանում։